Վահե Մակարյան։ Մի երկու կարճ հարց, նախ այն ջրասուզակ Վահե Մելքոնյանին կարող է պատրաստվում եք որևէ ձևով խրախուսել, պարգևատրել, որովհետև իրոք հերոսական գործ է արել այդ տղան ու ասում են շատ ցածր աշխատավարձ է ստանում։ Երկրորդը, Պուտինը այդպես էլ չշնորհավորեց ձեզ, երևի սպասում է ՍԴ-ի որոշման արդյունքներին, սահմանափակումներն էլ արտահանման շարունակում են մնալ և պրոբլեմներ ստեղծել, սա ձեզ մտահոգում է թե ոչ, երկու մասով էլ։ Եվ Ծառուկյանի և մյուսների բիզնեսները առերևույթ քաղաքական հրահանգներով փակելով, օրինակ Շանգրիլա մյուսները, դուք գնահատել եք այդ վնասը ինչքան է լինելու մեր տնտեսության վրա, որ այդքան հարկ չվճարեն, այդքան աշխատատեղ կորցվի և այլն։ Ընդամենը ձեր անձնական, այսպես ասած, ամբիցիաների կամ ձեր քաղաքական թիմի խոստումների համար, որ տալիս եք։ Եվ մի բան էլ, հարցս հայ-թուրքական հարաբերություններին է վերաբերում։ Դրա մեջ մի քիչ անձնական, մի քիչ 18 պլյուս ու գծիկ կրքոտ երանգ կա, կփորձեմ հնարավորինս կոռեկտ ձևակերպել։ Ուրեմն, տեսեք, ձեր աջակիցները ինձ ասում են, որ ես Ծառուկյանի, ջրասուզակը Ծառուկյանը և Պուտինն ու արտահանումը։ Հիմա այս չորրորդը մի քիչ տենց 18 պլյուսոտ է, բայց բան է, դե կրքոտը թրենդի մեջ է, ոչինչ։ Ձեր աջակիցները ասում են, որ ես իրավունք չունեմ, ինչ որ գնացի նախորդ նիստից հետո, ես գնացի Ստամբուլ, Թուրքիա, մեր պապերի երկիր է, տեսնեմ ինչ կա, մյուս կողմից մասիցը նայեմ, գամ։ Գնացի եկա, ինձ քննադատում են, ասում են, դու ինչ ես գնացել Ստամբուլ, եկել ես, մեր վարչապետին էլ հարց չտաս։ Ինչու՞, որովհետև ես այնտեղ նավի վրա փորձել եմ ժամանակ անցկացնել, այդտեղ շոու ծրագիր էր, մի մեր կապարուհի բավականին կրքոտ էր պարում ի դեպ, ձեր ելույթներին չի հասնի, բայց դե մոտեցավ այդ հռետոր, որպես հռետոր։ Եկավ, պարեց, ես էլ գումար տվեցի, գնաց։ Հիմա ձեր աջակիցները, ընդ որում մարդիկ, որոնք որ ըստ տեղեկությունների ասում են մարմնավաճառությամբ են զբաղվել Թուրքիայում, եկել այստեղ բլոգերություն են անում, ինձ քննադատում են, բարոյախրատական դասեր են տալիս, թե այ դու որ գնացել ես այնտեղ, մի վայրկյան, դու գնացել ես այնտեղ Ստամբուլում, տեղ զվարճացել ես, եկել ես, իրավունք չունես մեր վարչապետին հարց տալու։ Երևի նեղվել են, որ ոչ թե ես եմ մերկացել, պարել, ինձ փող են տվել, այլ հակառակը, երևի դրանից են նեղվել, այլ թուրքերն են մերկացել, ես եմ փող տվել։ Հիմա ստացվում է, որ իրենք ձեզ ասոցացնում են Թուրքիայի հետ, և կամ դուք դարձել եք Թուրքիայի խորհրդանիշը ըստ ձեր աջակիցների։ Հիմա մի հատ հասկանանք, հայ-թուրքական հարաբերությունները դուք այսպես եք պատկերացնում, որ մարդիկ գնան Ստամբուլ տուրիստական այցով հետ գան, հարձակվեն այդ մարդու վրա, ասեն, ինչ ես գնացել, կամ այսինքն, եթե ես ձեզ այդտեղ հարց եմ տալիս, չպիտի գնամ Թուրքիա, իսկ եթե գնացել եմ Ստամբուլ, պիտի գամ այդտեղ հարց չտամ, այդ ինչ սինխրոնիզացիա է ձեր և Թուրքիայի միջև, որ ձեր աջակիցները տանեն։ Անկեղծ ասած, ձեր տրամաբանությունից ես պատճառահետևանքային կապը չհասկացա, թե ինչ կապ ուներ, որ ես Թուրքիայի կամ ինչ։ Դե, փաստ կա ակնհայտորեն, որ դուք հիմա ինձ հարց տվեցիք, չէ՞, հետևաբար ինչ։ Ռիսկ ինչ որ եւ եթե ամեն շաբաթ ռիսկի եք դիմում, ուրեմն ռիսկ չկա։ Այսինքն ռիսկի դիմում են այն ժամանակ, երբ որ տենց մի անգամ, այսինքն հիմա դուք ուզում եք ասեք ամեն շաբաթ ձեր ռիսկով գալիս եք ստեղ, հա, եկեք մի քիչ։ Ես չեմ կիսում նման տեսակետները, մանավանդ ոչ միայն ձեր դեպքով, այլ հազարավոր քաղաքացիներ գնում են Թուրքիա տուրիստական այցերով եւ Թուրքիայից էլ գալիս են իմիջիայլոց Հայաստան։ Մենք պատրաստվում ենք բաց սահման ունենանք, մենք պետք է սովորենք, որ մենք պետք է գնանք, իրանք էլ պետք է գան։ Դա էլի եմ ասում, այդ ամեն ինչը իրականում իներցիոն պրոցեսների արդյունք է, այդ իներցիոն պրոցեսները մեզ բոլորիս հատուկ է, որովհետև մենք, էլի եմ ասում, մի տնից չենք, բայց մի երկրից ենք եւ բազմաթիվ հարցեր մենք ընկալում ենք նույն կերպ։ Եվ Հայաստանում իմիջիայլոց դուք չեք նկատել, այս հարց ու պատասխանում էլ է շատ տարածված, քաղաքական դաշտում էլ է շատ տարածված, Թուրքիա, Ադրբեջան, այդ գործոնները օգտագործել մարդկանց դեմ։ Իբր որ ինչ որ մի բան ուզում են նեգատիվացնեն, այ գնացել է ինչ որ մեկը Թուրքիա, այ ինչ որ մեկը, չգիտեմ, բան թուրքական անձեռոցիկ է օգտագործում եւ այլն, եւ դա եթե մենակ մերոնց մեջ լիներ խնդիրը, ես շատ արագ այդ խնդիրը կլուծում։ Խնդիրը դա համընդհանուր է, չեք նկատել այդ երևույթը։ Դուք էլ չեք ասում, դուք էլ ձեր հարցի մեջ էլի այդ փորձեցիք, կապ չուներ չնայած, բայց էլի փորձեցիք բերել, ասել, որ ես դարձել եմ Թուրքիայի սիմվոլ, ինչ կապ ուներ դա ձեր ասածից ոչ մի, բայց չէ, իրանց տրամաբանությունը ձեր պատմածով նույնիսկ որևէ ես աղերս չտեսա, թե ընդհակառակը։ Ես նկատի ունեմ դա մեր մոտ մենթալիտետ է, որ ինչ որ մեկի դեմ բան ես ասում, Խոսում, խոսում, զգում ես, որ փաստարկ չունես, ինչ ոնց խոցել դիմացինին։ Իհարկե, եթե այլ փաստարկ չկա, Թուրքիան եւ Ադրբեջանը տեղում են։ Ես դեռ հələ խաղաղության օրակարգը չկար, ես այն ժամանակ Մատենադարանում էր ոնց որ 2000, կարող է նույնիսկ 22 կամ 21 թիվներ, ասացի պետք չի ինձ թուրք ասել մտածելով, որ բանը վիրավորում ես, որովհետև ասենք այդ նույնն է, որ ինչ որ մեկը մեկին ասի հազար ներողություն, ուրիշ ազգի ներկայացուցիչ անունը տալով բան անի։ Դա վատ արտապետական մտածողություն է եւ դա ֆորպոստային մտածողություն է ներդրված Հայաստանի Հանրապետությունում։ Իհարկե եմ ասում, դա օբյեկտիվ պատմական հիմքեր ունի, բայց նաև մենք պետք է հասկանանք, որ մենք պետություն ենք եւ մենք պետք է լրջանանք։ Ես պաշտպանում եմ ձեզ Թուրքիա էլ, Ռուսաստան էլ, Եվրոպա էլ եւ ոչ միայն ձեր գնալու իրավունքը։ Հարգելիս, ես կառապան չեմ, որ ինչ որ մեկին սանձեմ։ Մարդիկ արտահայտվելու իրավունք ունեն նույն կերպ, ինչպես դուք։ Եթե ամեն մեկս ինձնից սկսած մեր խոսքին վերաբերվենք նույնպիսի քննադատությամբ, ինչպես ուրիշների խոսքին ենք վերաբերվում, բոլոր ամեն մեկս մեզ սանձենք, ոչ մեկին սանձելու կարիք չի լինի։ 100% համոզում։ Ձեր ինձնից սկսած մնացածով վերջացրած։ Բայց երբ որ անընդհատ այդ մանր ծակոցները դառնում են գործունեության հիմնական ձև, դա բնականաբար իր հետ բերում է այդ երևույթներին։ Ձեր նշած անձի բիզնեսների հետ կապված, ուրեմն չկա մի պրոցես, որը սկսել է ընտրությունից առաջ, ընտրությունից հետո։ Ամեն ինչ շատ վաղուց պրոցեսներ են, որոնք բոլոր հնարավոր ձևերով, արհեստական ձևերով խոչընդոտվել են, եւ ես Հայաստանի քաղաքացիների առաջ ստանձնել եմ պարտավորություններ, այդ պարտավորությունները պետք է կատարվի։ Ես մարդկանց ասել եմ, որ էսա տեղի ունենալու, էսա մի քիչ կրքոտ եմ ասել, մի քիչ ոչ գրական բառապաշարով եմ ասել, բայց դրանից բովանդակությունը չի փոխվում։ Դա իրականացվելու է։ Հիմա ում դա դուր կգա, ում դուր չգա, դա իրականացվելու է։ Բա ընտրությունների ժամանակ ստանձնած պարտավորությունները ոնց ընտրություն, հա? Բա այդ պրոցեսները, նույն ճոպանուղու հետ կապված պրոցեսները 8 տարի առաջ սկսվել են։ Ուղղակի ամեն անգամ արհեստական խոչընդոտներով հետաձգվել են, նոր եկե հասել, այդ թվում օրենսդրական բացերի պատճառով։ Ես հիշում եմ ճոպանուղու հետ կապված պրոցես սկսել է այն ժամանակ, երբ որ Ռոմանոս Պետրոսյանը եղել է Կոտայքի մարզպետ։ Ինքն է առաջին անգամ ինձ բերել, որ սենց հարց կա։ Եվ այդ պահից սկսած դրա շուրջ պրոցեսները ոչ մի րոպե չեն դադարել, ոչ մի րոպե։ Պարզապես անընդհատ արհեստական եւ խոչընդոտներ եւ նաեւ օրենսդրական բացեր։ Հիմա այդ բացերը կարգա։ Պարոն Մակարյան, գործընկերները սպասում են։ Չհամընկան պրոցեսները իրանց բնականոն ճանապարհով գնում են։ Ինչ վերաբերում է ԵԱՏՄ-ին, ես արդեն պատասխանեցի, չեմ կարող չմտահոգվել, բայց ես կարծում եմ, որ ինչքան ես եմ մտահոգված, ԵԱՏՄ-ի մյուս գործընկերներն էլ պետք է մտահոգված լինեն։ Հիմա ասենք ԵԱՏՄ-ի մյուս անդամ երկրները Հայաստանից փորձից մտահոգված չեն, 100% համոզված եղեք, որ մտահոգված են, որովհետև բոլորը հասկանում են, որ նույնը կարա տեղի ունենա իրանց հետ։ Սա եթե մենք հիմա արագ չկարգավորենք, սա ԵԱՏՄ-ի քայքայումը դարձնելու անխուսափելի։ Ուղղակի ոչ թե Հայաստանի մասին չի խոսքը։ Ես ասել եմ, մենք ԵԱՏՄ-ից դուրս գալու խնդիր մեր առաջ չենք դրել։ Պարզապես, եթե այս հարցերը չկարգավորվեն, ԵԱՏՄ-ի քայքայումը դառնալու անխուսափելի։ Ասեցի արդեն։ Ասեցի։ Եվ հաջորդ հարցը Ջրասուզակի հետ կապված, իհարկե, շատ ցավալի եւ դրամատիկ իրադարձություններ են, համոզված եմ ներքին գործերի նախարարը աշխատանքի գնահատականի վերաբերյալ զեկույցով հանդես կգա եւ մենք որոշում կկայացնենք։ Շնորհակալություն, Հանրային ռադիո։ Պարոն վարչապետ, հաջորդ շաբաթ Եվրահանձնակատար Ուրսուլա ֆոն դեր Լայենը նախ կգնա Բաքու, ապա կգա Երևան։